Եվ նույնպես կապված է, թե ինչ դերեր ես վերցնում, որոշ հիվանդությունների պայմաններում անույնը չի, բայց եթե հաշվի նորմալ պայմաններում, եթե երկու լիտր ջուր խմի մեկը, եւ ինչպես անել, որ դու չմոռանաս։ Շատեր ուզում են խմել, բայց մոռանում են։ Իմ տեխնիկան ներկան այն է, որ մի լիտր անոց տարայի մեջ եմ լցնում ջուրը, եթե ես տեսանելի, հա, տեսանելի։ Ես գիտեմ, եթե երկու հատ խմեմ, օրվա լիմիտս խմել եմ։ Միանում ու քանի ջրից եմ խոսում, շատ կարևոր է, առավոտ առաջի բանը, որ ես անում եմ, բացի նրանից, որ երբ որ աչքերս բացում եմ, ես գիտեմ, ես ով եմ, հաջորդը, եթե պտտվեմ, ջուր եմ խմում, որպեսզի անմիջապես մարմինը օքսիջենով ապահովեմ եւ էներգիայով ապահովեմ, հաջորդը ատամներ ես եմ։ Ջրի մասն է, ոչ թե սուրճի ու թեյի։ Ջրի մասին է, մեր հերոսատուտովը այնչանց հիշեցնեմ, որ սրանք Էլիզաբեթի կարծիքներն են, վստահ եմ, որ դու ասենք գիտական հիմնավորումներով ես ասում, բայց որ մեր հերոսատուտները իմանան, որ սրանք քո կարծիքներն են, այսինքն մենք ես իհարկե համաձայն եմ, եւ որպես կին, եւ որպես մասնագետ, որ ջուրը շատ կարևոր է, եւ ասենք ջուրը չպետք է փոխանես, սուրճը սիրում ենք մենք, սուրճով ենք սկսում այլ առավոտները, բայց դու այս պահին ջրի մասն ես խոսում, ոչ թե սուրճով, ջրի, ճիշտ եմ, ջրի մասն ջրի, եթե դուք շատ եք ջրաձգված, շատ եք ջրաձգված, սուրճը հեղուկ, սուրճի մեկ, այսինքն ընդհանրապես ջուր չեք խմում, մի գուցե սուրճ խմելը լավ միտք է, որպեսզի գոնե այդ ձևով հեղուկ վերցնեք, ջրաձգը մի զամուղ է, այսինքն պայմանը շատ երբեմն ջրաձգող, այո, Մյուսը